Սիրելի հայրենակիցներ, անհրաժեշտություն եմ համարում այս ամբիոնից մեր ժողովրդին համառոտ ներկայացնել Ուժեղ Հայաստան կուսակցության, որպես երիտասարդ եւ նոր քաղաքական ուժի արտաքին քաղաքականության առաջնահերթությունները եւ այն սկզբունքային տարբերությունները, որ ունենք իշխող ուժի հետ։ Մեր արտաքին քաղաքականության ելակետը պարզ է. Հայաստանն առաջինը։ Արտաքին քաղաքականությունը որևէ աշխարհաքաղաքական կենտրոնի նկատմամբ հավատարմության ցուցադրություն չպիտի լինի։ Ինձ մոտ, անկեղծ ասած, հաճախ գայթակղություն է առաջանում ձեր իշխանության արտաքին քաղաքականությունը անվանել հռչակագրային, որովհետև շատ գոյաբանական հարցերին պատասխաններին դուք տալիս եք հղում անելով ինչ որ հայտարարության, խոսակցության, մամուլի ասուլիսի։ Այնինչ մենք առաջարկում ենք հակառակ մոտեցումը։ Մենք առաջարկում ենք հռչակագրային դիվանագիտությունից անցում իրավապայմանագրային արտաքին քաղաքականության եւ գործուն զսպման մեխանիզմների։ Խաղաղությունը, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորներ, ձեր օրակարգը չէ։ Պետության անվտանգությունն ու խաղաղությունը չպետք է կախված լինեն որևէ իշխանության գոյությունից։ Երբ խաղաղության շարունակականությունը կապվում է այն հարցի հետ, թե տվյալ քաղաքական ուժը կունենա սահմանադրական մեծամասնություն, թե ոչ, այդ խաղաղությունը դառնում է իշխանությամբ պայմանավորված, հետևաբար ժամանակավոր։ Իսկ ինչպես գիտենք, ցանկացած իշխանություն ժամանակավոր է։ Յուրաքանչյուր իշխանություն պետք է իրեն հարց տա. ինչ երկիր է ստացել եւ ինչ երկիր է փոխանցելու հաջորդ սերունդներին։ Հարատև խաղաղությունը պահանջում է հստակ պայմանագրային պարտավորություններ, դրանց կատարման մեխանիզմներ, միջազգային ներգրավվածություն, այնպիսի քաղաքական, տնտեսական եւ անվտանգային գործիքներ, որոնք ագրեսիայի գինը բարձրացնում են այնքան, որ ուժի կիրառումը դառնում է անշահավետ։ Մեկ կախվածությունը մեկ այլ կախվածության փոխարինելը ամենևին էլ դիվերսիֆիկացում չէ։ Այնտեղից է բխում մեր մյուս սկզբունքը՝ ռազմավարական ինքնավարությունը։ Մենք առաջարկում ենք դիվերսիֆիկացնել Հայաստանի հարաբերությունները բոլոր ուղղություններով, որոնցով դրանք ծառայում են Հայաստանի շահերին։ ԵԱՏՄ շուկայի հնարավորությունները պետք է պահպանել եւ զարգացնել, բայց դրանց զուգահեռ Հայաստանը պետք է ստեղծի նոր արտահանելի արտադրանք, նոր արտադրական կարողություններ, նոր արժեքային շղթաներ, նոր շուկաների, այդ թվում ԵՄ-ի, Մերձավոր Արևելքի եւ այլ տարածաշրջանների համար։ Սա է իրական դիվերսիֆիկացումը։ Ոչ թե կորցնել գործող շուկան, հետո փորձել նույն արտադրանքը վաճառել մեկ ուրիշ տեղ, այն էլ կստացվի թե ոչ, այլ գործող հնարավորությունները ավելացնել։ Մենք կողմ ենք տարածաշրջանային սահմանների եւ հաղորդակցությունների բացմանը։ Հայաստանը պետք է ձգտի դառնալ միջազգային հաղորդակցության, տարանցիկ առևտրի եւ լոգիստիկայի հուսալի տարածաշրջանային հանգույց, յուրատեսակ հաբ։ Բայց ցանկացած ապաշրջափակում պետք է իրականացվի Հայաստանի տարածքային։ Հայաստանի տարածքը իշխանության, որևէ իշխանության սեփականություն չէ։ Եւ չենք մոռանում, եւ դուք, որ դուք եք, հենց դուք միակ իշխանությունը Հայաստանի երրորդ հանրապետության պատմության ընթացքում, անգամ ձեր իսկ իշխանության այսպես կոչված գաղտնազերծված փաստաթղթերով, միակ իշխանությունը, ում օրոք Հայաստանի պետական սահմանները եկել են բանակցային սեղան։ Մինչև ձեզ երբևէ Հայաստանի պետական սահմանները բանակցությունների առարկա չեն եղել։ Մենք ունեինք Արցախ, ունեինք ռազմական, ռազմավարական, դիվանագիտական խորություն, իսկ այսօր Արցախի կորստից հետո դա չունենք։ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը որևէ կառավարության քաղաքական PR-ի առարկա չէ։ Պետականության չափանիշը ոչ թե այն է, թե քանի անգամ եք քարտեզը բարձրացրել, ամեն անգամ տարբեր թվեր նշել եւ տարբեր քառակուսի կիլոմետրեր։ Պետականության չափանիշն այն է, թե որքան պատասխանատվությամբ եք վերաբերվում այդ տարածքի յուրաքանչյուր հատվածին եւ որքան ամուր եք պաշտպանում պետության ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Գիտեք, կարող են լինել այնպիսի կետեր, այնպիսի դրույթներ, որ կարող եք ասել, ես զգում եմ նաև հայացքներից, որ մենք համաձայն ենք դրա հետ։ Իրոք, Հայաստանը այնպիսի սպეციფიկ պետություն է, որ կարող են լինել այնպիսի կետեր, որտեղ որ այլ տարբերակներ, այլ կետեր չկա, եթե կա շատ տարբեր հանգամանքների հաշվի առնում, բայց այնպիսի սկզբունքային տարբերություններ, որոնք ունենք մենք ձեզ հետ, արդեն իսկ ակներև են։ Եվ հետա մի փոքր այլ տարբերության մասին էլ շատ ավելի քիչ կարևոր, շատ ավելի գուցե ժամանակ ունեմ, եթե չունենայի չի անդրադառնա։ Տեսեք, մենք հարց էինք բարձրացրել, որի նպատակը ոչ թե այն էր հասկանալու, թե մենք այստեղ գտնվողներս երբևէ ինչ ազգության ներկայացուցիչների ենք հանդիպել մեր կյանքում, այլ հարցը այն էր, թե ինչ նպատակով եւ ինչ ձևաչափերով։ Օրինակ, ես թուրքագետ եմ, ես եղել եմ Թուրքիայում, եղել եմ իմ սեփական ֆինանսների միջոցով 5 օր ժամկետում եւ գիտեք նպատակս որն էր՝ հայոց ցեղասպանության ճանաչման պահանջը Թուրքիայից։ Այնտեղ մասնակցել եմ, այնտեղ մասնակցել եմ բողոքի ակցիաների եւ շրջապատված եմ եղել թուրք ոստիկաններով, բայց մնացել եմ իմ կարծիքին, որ հայոց ցեղասպանությունը ճշմարտություն է, պատմական ճշմարտություն եւ որը սակարկման ենթակա չէ։ Շնորհակալություն։